Մեր եթերը շարունակվում է։ Վերջին 2-3 օրվա ընթացքում պրոցեսները, գործընթացները մեր երկրում եւ մեր երկրի շուրջ բավականին արագացան։ Ամեն դեպս վարչապետ Փաշինյանի Ֆրանսիա կատարածից հետո միանգամից 1 օր անց Հայաստան ժամանեց ֆրանսիական պատվիրակությունը, որը գլխավորում է Պաշտպանության նախարար Սեբաստիան Լեկորնյուն, նրա հետ եկել են բազմաթիվ ֆրանսիական արդյունաբերության, ռազմական արդյունաբերության ներկայացուցիչներ, ընկերությունների ներկայացուցիչներ, ստորագրվել է մի շարք փաստաթղթեր մեր պաշտպանության նախարարությունների միջև։ Մինչ այդ տեղեկություն եղավ, արտահոսք եկավ, որ մեր երկիրը որոշում է կայացրել Զվարթնոց օդակայանից դուրս վռնդել ռուսական սահմանապահ ծառայությանը, որը չգիտեմ ինչ է ընդհանրապես այնտեղ անում։ Կան նաև այլ տարբեր գործընթացներ և պրոցեսներ, որի մասին մենք կուզենք խոսել, բայց այսօր չենք կարող։ Եվ այս եւ այլ հարցերի շուրջ եւ այսօր ես այսօր զրուցել եմ ռազմական եւ ազգային անվտանգության հարցերով փորձագետ Հրաչյա Զումանյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Զումանյան։ Բարև ձեզ։ Ուրախ եմ ձեզ տեսնել մեր տաղավարում։ Շնորհակալ եմ։ Նախապանը լսեցիք։ Դուք ինչպես եք վերաբերվում այս ամենին։ Հավատո՞ւմ եք, որ այս ամենը կարող է իրականություն դառնալ եւ ամենակարևորը դառնալ հստակ ռազմավարություն։ Հավատումը ճիշտ խոս չի, պետք չէ հավատալ կամ չհավատալ, եւ իմ կարծիքով ես միշտ դրա մասին ասում եմ, եւ չակետներով ես հոգնել եմ դեկլարացիաներից եւ հայտարարություններից։ Ես հիմա արդեն որևէ դեկլարացիաների, որևէ հայտարարությունների, որևէ հույսերին չեմ հավատալու, մինչեւ չտեսնեմ Հայաստան բերել են Զենքի խմբականակ այսօր։ Առաջին քայլը, որը կա իրականում, որ կարող ենք տեսնել, քայլը, որը կարող է ինչ որ հույսեր տա, դա որ բարձրաստիճան ռազմական ներկայացություն հասել է մինչև Երևան։ Դա առաջին դիվանագիտական քայլն է, որը կարելի է արձևավորել որպես այդպեսին, որպես քայլ։ Արդյոք Հայաստանը կօգտվի նման հնարավորությունից, թե չէ, ես այսօր համոզված չեմ, որտեղ նման քայլեր եղել են և նախկինում։ Ես կարող եմ ասենք հիշեմ Փիլոզի այցը և Փիլոզին հայսել մինչև Հայաստան, և մենք այն ժամանակ մեծ սպասումներ ունենք, դուք եք հիշում այդ ժամանակ հասարակությունը ոգևորված միտինգներ էր հավաքվում և այլ և այլ։ Իրականում մեկ այդ պատուհանը հնարավորությունների, Միացյալ Նահանգների հետ մեր հարաբերությունները անցնել որակյալ ուրիշ մակարդակի վրա կորցրել ենք։ Այսօր Միացյալ Նահանգները լրի ուրիշ վիճակում է, և նրա մասին պետք է մոռանալ առնվազն մի տարի կամ տարուկես, մենք նրա մասին խոսել չենք կարող։ Այսօր Ֆրանսիան է հասել մինչև Հայաստան, բայց արդյոք հայկական կողմը կօգտագործի այդ շանսը, այդ հնարավորությունը, ես համոզված չեմ։ Ես համոզված չեմ, որ հայկական կողմը չի սահմանափակվի դեկլարացիաներով, չի սահմանափակվելի աղմուկալի և ուրախալի նորություններով, որից հետևանքով մենք չենք ստանալու արդյունքներ։ Այն, որ դուք ասել եք, կա հույսեր, որ Զվարթնոցից ռուսական հատուկ ծառայությունները կհեռանան, դա կլինի քայլ։ Ուրիշ քայլ կարող է լինել այն, եթե ասենք վերջի ժամանակները և անվտանգության խորհրդի քարտուղարը հայտարարում է, որ Հայաստանը լրիվ չի վերահսկում իր տարածքում, և իր տարածքում կա տեղ, որտեղ ռուսական զորքերը իրավունք ունեն որոշում ընդունել Հայաստանի ինքնաիշխան տարածքից, ես հույսով եմ, նորից հույսով եք խոսում, որ նման հայտարարությունից հետո պետք է նեն քայլեր, և ռուսական ռազմական ներկայացությունը Սինյուկում հանվում է։ Դա կլինի երկրորդ քայլը, երրորդ քայլը, չորրորդ քայլը։ Տես ես կուզենամ որպես փորձագետ, որպես քաղաքացի տեսնել քայլեր։ Ես չեմ հավատում հայտարարությունների իշխանության կողմից։ Իսկ տրամաբանությունը, ինչու եմ ես այս հարցերը բարձրացնում, հենց տրամաբանությունը քաղաքական, այդ թվում նաև ներքաղաքական, արդյոք մեր իշխանությունները չեն տեսնում, որ այս ամենը հասարակական պահանջ է, այդ հասարակական պահանջը վաղուց է ձևավորվել, և միակ բանը, որի վրա այսօր մեր իշխանությունը, որը կարծես թե բազմաթիվ ուղություններ է ձախողել, հա, երկրի ներսում, միակ բանը, որի վրա նա կարող է, հենքը, որի վրա նա կարող է կառուցել իր սեփական շարունակական գոյատևումը որպես իշխանություն, դա է, այսինքն երկրի անվտանգությունը ապահովել, այդ թվում նաև արտաքին հարաբերությունների դիվերսիֆիկացիայի միջոցով։ Նաև արդյոք նրանք սա չեն ընկալում, գոնե ինքնապաշտպանական վնասդիտի ելնելով, այսպես ասեմ։ Ինձ համար այստեղ հանելուկային է, Դավիթ,
Ոտե դուք ինչ ասել եք, բերում է պարզ տրամաբանության, որ մենք ունենք մի վիճակ, որտեղ բոլոր կողմերը, հայկական կողմերը շահում են, տես եւ հասարակությունն աշխահում, եւ իշխանությունները են շահում, եւ պետությունն աշխահում, եթե դու կարողանում ես ձևավորել կազմակերպել փոխգործակցության, հասարակության, պետության, իշխանությունների մեջ անվտանգությունը բարձրացնելու հարցերի շուրջ։ Տես ունես հնարավորություն աշխատել երկու կողմերի հաղթող win-win, այդպես կոչված ռազմավարության ներքո, երբ բոլորը հաղթած են, պարտվում է քո թշնամին, դու որպես ժողովուրդ հաղթում ես։ Բայց հայկական կողմը 2020 թվականից հետո հանելուկային անում է քայլեր, որը բերում են մի վիճակի, որտեղ բոլոր կողմերը պարտվում են։ Վերջո այդ նույն ռուսները Սյունիքում 21 թվականին հայտնվեցին։ Ասում եմ, то есть մինչև այսօր անում են քայլեր, երբ պարտվում է եւ հասարակությունը, պարտվում է եւ պետությունը, եւ պարտվում է նաեւ իշխանությունը, то есть ունենես վիճակ, եթե դու իրականացում ես ռազմավարություն, որտեղ բոլոր հայկական կողմերը կորցնում են, իսկ քո թշնամին հնարավորություն է ստանում մի քայլ անի առաջ, նորից տարածքներ վերցնի, նորից ինչ որ ժողովուրդներ կունենում եւ այլ եւ այլ, ինչու հայկական իշխանությունները այդքան չեն վստահում իր հասարակության եւ պատրաստ չեն հասարակության հետ միասին կառուցել անվտանգությունը, կերտել հայկական ինքնաիշխանությունը, ինձ համար հանելուկային է, որովհետև դու կամ այդ ճանապարհով ես գնում, կամ կորցնում ես իշխանությունը, դու չես կարող ընդմիշտ մնաս այդքան նեղացող հասարակական աջակցության մեջ։ Ի վերջո դա ինչ պարտվելու է, տապալվելու է, եւ Հայկաստանը կկանգնի քաոսի եւ անվտանգավոր տարածքի վտանգավոր վիճակում, երբ դու պետությունը տանկայուն է դառնում եւ այլ եւ այլ։ Ինչու պետք է այդքան մեծ ռիսկի տակ գնալ, ռիսկի տակ գնալ քո պետությունը, ռիսկի տակ գնել քո հասարակությունը, քո ժողովրդին կանգնեցնել պատերազմի արչև, լայնացավալ ռազմական գործողությունների արչև, հայտարարելու խաղաղության, դա ինձ համար հանելուկային է։ Ուզում ես խաղաղություն, պատրաստի պատերազմի, քո հասարակության հետ, բարձրացու քո անվտանգության և քո ռազմական մունակությունները և այլ և այլ, պարզ, հստակ ձևավորումը, ինչու իշխանությունները չեն գնում, ես չգիտեմ։ Ես փորձեմ ուղղակի վարկած քաշել, հա, ձեր հարցին, որը դուք հղում եք, հարտորական հարցին իրականում։ Իշխանության ներսում կան ուժեր, որոնք սպասարկում են իշխանության ներսում, ընդդիմության մասին չի խոսքը, ռուսական օրակարգը, եւ որոնք տեսնում են իրենց իշխանության գլուխ կանգնելը Մոսկվայում։ Արդյոք սա պատասխաններից մեկը չէ, հնարավոր ուղություններից մեկը չէ։ Կարողանի, բայց այս թույլ պատասխանը, որտեղ ցավոք սրտի 2015 թվականի սահմանադրության փոփոխություններից հետո մենք երկրում ունենք, ոնց ասեմ, սուպեր վարչապետական իշխանություններ, որտեղ մի մարդու ձեռքում կուտակված է փաստորեն ողջ իշխանությունը, որը կոստյումի գրպանում, կոստյումի ձերպանում, թե որտեղ է երկրորդականը, այս կոստյումը այնպես ակարված, որ ամեն ինչը մի մարդու ձեռքում է, այդ մարդը հնարավորությունները բոլորը ձեռքի տակ է, եւ այստեղ մենք գալիս ենք ոչ թե իշխանության մեջ բևեռների մասին, յուրաց պայքարի մասին, դա բոլոր իշխանությունների մեջ է տեղի ունենում, այս սովորական նորմալ երևույթը, բայց ինչու Նիկոլ Փաշինյանը որպես վարչապետ, որի ձեռքում բոլոր հնարավորությունները, բոլոր ունակությունները հավաքված են, որ այդ շրջադարձը տեղի ունենա, երբ դու սկսում ես Ռուսաստանից հեռանալ, Նիկոլ Փաշինյանը քայլերը չի անում, ավելին 2022-23 թվականներին Հայաստանի կախվածությունը տնտեսական ոլորտում մնացած ոլորտներում Ռուսաստանից ավելի մեծացել է։ То есть դառնում է պարադոքսալ վիճակ, հասարակությունը հասկանում է, որ քո թշնամին ռուս-թուրքական դաշինքն է, իսկ քո իշխանությունները իրականացնում են մի քաղաքականություն, որի հետևանքով Հայաստանի կախվածությունը Ռուսաստանից մեծանում է, դու ստանում ես հարվածներ, ասեք Կանադայի կառավարությունը փակել է Հայաստանի համար էլեկտրոնական սպասարկումը, էլեկտրոնական միջոցները, որտեղ Հայաստանից այդ միջոցները գնում են Ռուսաստանին, փակել են։ То есть աշխարը փակում է իր հարաբերությունները Ռուսաստանի հետ, դու լայնացնում ես, ինչու՞, եթե դու պատրաստվում ես Ռուսաստանից հեռանալ։ Դա մայր նորից ինձ համար հանելուկային է, դու կամ պիտի հայտարարություններ չանես, որ Ռուսաստանը քեզ դավաճանել է, որ դու պատրաստում ես հապկին հետ քո հարաբերությունները փոխես եւ այլ եւ այլ, կամ անես արդեն կոնկրետ քայլեր, կոնկրետ քայլերից մենք նորից ստացել ենք հնարավորություն, շանս, Ֆրանսիան եկել է, հասել է Արարատի տակ, Հայաստան
հայկական կողմը արդյոք քայլեր է անելու, թե ծափահարելու ենք, ստորագրելու ենք պայմանագրեր եւ այլ, որը իրականում մեծ փոփոխություններ չեն դերելու։ Պաստյոնների ձենքում չեն գնա։ Հա, դու կարող ես, հա, դու կարող ես ձենք առնես, ես ուրախ եմ, որ Թալես ամնասածները հասել են, իրակ կարող են քեզ հասնել լավ ձենք, արդիական ձենք, բայց այդ ձենքը պիտի մտնի քո ռազմական համակարգի մեջ։ Իսկ ռազմական համակարգը դա միայն ձենք չի, դա քո անձնակազմն է, քո սպայերն են, քո գեներալներն են, քո գենշտեպն է, քո մտածելակերպն է։ Եթե դու դա չես փոխում, ես չեմ տեսնում Հայաստանի ճանապարհով գնում, այս ձենքը ցավոք սրտի 2023 թվականին 1 միլիարդ դոլարից ավելի ձենք թողել եք Արցախում և դուրս եք եկել։ Այս ձենքը բերել եք, նույն ձևի կարող է ձենքը գնա։ Ես ձենք չի պետք, ինձ պետք է ռազմական ուժեր, ինձ պետք է անվտանգային անվտանգության համակարգ։ Իսկ բալանս պետք չի մեզ քաղաքական Քաղաքական պետք է, իհարկե պետք է, մենք անցնում ենք արդեն հաջորդ մակարդակը, տարածաշրջանային պրոցեսների մեջ ենք մտնում, բայց ես չեմ տեսնում հայկական կողմը ոնց լուծում է պրոբլեմները Հայաստանի ներսում։ Ու Ֆրանսիան արդյոք մեզ համար ուղղություն չէ, որի միջոցով մենք կարող ենք այդ բալանսը գոնե փորձել ստեղծել։ Այդ բալանսը հայտարարված է, Եվրոպան հայտարարել է, որ ինքը պատրաստ է մասնակցել հարավային Կովկասի նոր անվտանգային ճարտարապետության կառուցման։ Հայկական կողմը քայլեր չի անում, ռուսական կողմը փորձագետներ արդեն հայտարարում են, որ մենք պիտի համաձայնենք, որ Հարավային Կովկասում Ռուսաստանի դաշնակիցը դա Ադրբեջանն է։ Վախ, մենք չգիտեինք դրա մասին, հա՞։ Բոլորը դրա մասին գիտեն, բայց ես ուզում եմ քայլեր տեսնել, ոնց է փոխում անվտանգության համակարգը, և բացի դրանից ես գիտեմ, որ քո թշնամիները ռուս-թուրքական ուժային կենտրոններ են, դրա դեմ աշխատելու չեզոքացնելու նման ռազմական սպառնալիքները միայն բանակը, միայն ռազմական ուժերը, միայն պետությունը չի կարողանա այդ հարցը լուծի։ Դու պիտի հասարակության հետ քո կարպերը սերտացնես, մոտեցնես, և հասարակությունը պիտի մասնակցի անվտանգության աշխատանքների, պրոցեսների մեջ։ Այդ ինչ թելադրում եմ և պարտադրում եմ համապարփակ մոտեցում անվտանգության և պաշտպանության։ Բայց վերջին օրերը այդ հայտարարությունների ֆոնի վրա մենք որպես հասարակություն, Հանրապետության պաշտպանության նախարարությունից ստանում ենք հստակ մեսիջներ, որ պաշտպանության նախարարությունը չի ուզում հասարակության հետ աշխատել։ Խզում է իր կապերը հասարակության հետ, մնում է փակ։ Հետաքրքիր իրավիճակ է, որ ներքևից է գալիս ցանկությունը, բայց վերևից չէ։ Ներքևից ցանկությունը գալիս է, պաշտպանության նախարարությունը իր կապերը կապում է հասարակության հետ, փակում է, ուզում է փակի, իսկ զուգահեռ գնում են հայտարարություններ, որ մենք Ռուսաստանից հետ ենք կանգնում, մենք Ֆրանսիա հետ կապերը հաստատում ենք։ Այդ վիճակում ես իրավունք չունեմ, նորից եմ կրկնում, վստահել խոսքերին։ Ես կսպասեմ գործերին, առաջինը ներսում, ես կուզենամ պաշտպանության նախարարությունը փոխի մոտեցումները և նորից վերադառնա այն բոլոր պրոյեկտների, որը մենք 2 տարի հասարակությունը պաշտպանության նախարարության հետ անվտանգության խորհրդի հետ զարգացնում էր, այդ կապերը հաստատելու համար, և չի փորձի խզել այդ կապերը, բայց շարունակի զարգացնի, խորացնի այդ կապերը, որտեղ առանց հասարակության քո ռազմական ուժերը, քո պետությունը, քո իշխանությունը ոչինչ են։ Պարոն Արզումանյան, րոպեներ առաջ մասնագիտական հարց է, որը ես գուղեմ ձեզ, ադրբեջանական պաշտպանության նախարարությունը հերթական ապատեղեկատվություն է տարածել, որը հերքվել է Հայաստանի պաշտպանության նախարարության կողմից, ըստ որի հայկական դիրքերից իբր կրակ է բացվել արևելյան ուղղությամբ ադրբեջանական դիրքերի վրա, դա հերքվել է։ Պատճառը որն այս ամենի։ Բավականին հասկանալի է, Դավիթ։ Այդքան պարզ է, հա։ Հա, այդքան պարզ է։ Բայց ով է հավատալու դրան։ Ես ցավոքսեցի, ցավալի հարցին կհետադարձեմ, եթե հիշում եք, ոնց ենք մենք որսեր Արցախ ընկնում, ոնց ենք մենք որսեր Արցախը, մինչև Արցախ ընկնելը միջազգային հասարակության ուժային կենտրոնը փորձում են գտնել լուծում, և լուծումը փաստորեն գտված էր, ոնց կարելի է Ռուսաստանի ներկայությունը Արցախում փոխել միջազգային ռազմական ներկայության և Արցախի հայությունը, հարցը սկսվի լուծել, ոչ թե լինի այն վիճակում, որը եղել է։ Եվ Թուրքիան, Ռուսաստանը տեսել են, որ կա սպառնալիք, որ իրանք կործում են վերահսկողություն Արցախի վրա, իրանք ուղղակի պայթեցրին վիճակը, և մենք կործենք Արցախը։ Լավ, այս ապատեղեկատվությունը ինչ են իրանք լուծում։ Եթե իրանք տեսնեն, որ Հայաստանը իրոք գտել է այն ճանապարհը, որը ինքը կարողանա դուրս գա այդ ռուս-թուրքական շանտաժից, ռազմական շանտաժից տակից, որը մենք իրոք այդ ճանապարհը գտել ենք և փորձում ենք շրջադարձանել և դուրս գանք, մենք պետք է հաշիվ անենք, միշտ հաշվարկենք, որ Ռուսաստան և Թուրքիան ժամանակ կարող են պայթեցնել վիճակը։
Dar provocația ne e mijlocul, tu stercum ești fon, vor în rău. Pe ce mai avat tu mai foni? Voci mi-e pe ce avat, el anche cazmul ești fon, dar ian sa mai e cazmul acum, e mijas gain, hanrucian hamare. Mijas gain, hanrucian ce gitire, incea cazar. Ce? Sau ce? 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 Euroditor pe lune, ce este? Bați euroditor ne-i voi scana ca șat chice, mi-e pe ce Savali Haseng vor rusakan, turkakan, adevejanakan, terexakan, mekenan, propagandistakan, așhatum e avli lav, pailun lav, kante haikakana. Meng, terexakan patarazmum chkan, pastoren, local inchvor masnagetnerin așhatum, baits ai interes așhatum e mekenan. Iar et mekenan, et mekenai hamar, petke fake, fakeakan, norutyuner ban, vor așhatatsnum et mekenan. Etir problem chkan, norits em kerknum. Et lurere, arhestakan lurere, stere, octagorțului, terecvacacan, campania nerimic. Da, bănacane, ai pe se așteaptă în volor. Nicol Pașinian, Francis Sanchorsin, hai ta arele, vor aderbegeană, n-a hapat în stume, hertacan patriazma. Arceuc sa, Timakaium, Timakaiman Porsche, hibridain, informațion patriazma. Ce îmi cazăm? Menac Pașinian, ce vor da asume? Meg dramatic miște, hosum, meg hosum, meg dramatic vor patriazma ce vir și ațel, o hache la inațaval, razmakan, gorțoruțiune, anțelin hibridain. Ce s-a mai radrânc? Aderbegeani, mă sunt. Aderbegeani, artakin, gorțoi, naharoțin, zaten partas hande, e vorba, e pisi bancica, da, sute, chertice, e valid, e valid, e valid. Arceuc sa, e telecatvacan patriazmi. Ինչու դրամատի Նիկոլ Փաշինյանը հայտարարում է Ֆրանս Պրեսին, Ֆրանս 24-ին, ոչ թե հայ ժողովրդին. Հայ ժողովրդին մեռան հայտարարելով, սա հայտարարում են, ով հելնում է, ասում է պատերազմ է սկսվում, բան ասում է. Բացի իշխանություններից, որը վերջի մի շաբաթնա, երկու շաբաթնա ի վերջո համաձայնվել են, թույլ տվել ձեր չհամաձայնվել, բոլոր կողմերից պատերազմի նարատիվ է լսվում, բոլոր կողմերից հիստերիկ վիճակ են հասցնում ժողովրդին. Իմաստը որն է դրա մասին, ես հիմա բոլորի մասին չեմ խոսում, ուղղակի վարչապետի մասին եք խոսում։ Վարչապետը ընդամենը մի քանի շաբաթա, որ համաձայնվել է նրա հետ, որ խաղաղության դարը փակվել է, բայց դրա մասին չի հայտարարել, որ փակվել է։ Այո։ Չի արել։ Նրա մասին, որ մենք կարողանում ենք պատերազմի առաջ խոսում Ֆրանսիան, ոչ թե հասարակության մեջ։ Եթե դու կարողանաս ես պատերազմի առաջ ոչ թե պիտի հիստերիկա սկսես, դու պիտի սկսես հավաքես քո ժողովուրդը, սկսես հավաքես քո պետությունը, քո իշխանությունը, դրա համար դու պիտի սկսես անել կոնկրետ քայլեր, ոնց ես դառնում, ոնց ես վերակառնում վստահությունը հասարակության կողմից իշխանությունների, այսօր ման քայլեր չկան, Նիկոլ Փաշինյանը հայտարարություն էր անում, բայց հողի վրա քայլեր, որը կօգնեն հաղթահարել այդ պարակտումը, որը ինքը կազմակերպել է, որի ղեկավարը ինքը մասնակցել է հատուկ ինքը, ես քայլեր չեմ տեսնում, դրա համար ես Նիկոլ Փաշինյանի խոսքերը չեմ վերլուծում, դրա մասին իմաստ չեմ տեսնում, Նիկոլ Փաշինյանը մի շաբաթվա ընթացքում 2-3 անգամ կարող է խոսքերը փոխի, լրի ուրիշ ուղղությունների վրա, ինչ իմաստ կա, ես հիմա մտնեմ խոսքեր, բոտնեմ ինչ որ իմաստ գտնել Նիկոլ Փաշինյանի խոսքերին, որ ասել է արտասահմանում, արտասահմանյան հասարակության համար, բայց իմ ժողովրդի իմ մասին ինձ համար ինքը լրի ուրիշ բաներ է ասում և իրականացնում։ Սա իրականում կա ևս մի մտավախություն, սա իմ անձնական մտավախությունն է, որ կարող են նույնիսկ փորձել ինչ-որ քայլեր ձեռնարկել, բայց ճանապարհի կեսից շրջադարձանան։ Էդ ավելի վտանգույն կլինի։ Դա շատ մեծ վտանգ է։ Լավնա չգնաս այդ ճանապարհով, քանի թե չհասնես նպատակին։ Եվ արդյոք սա մեծ վտանգ չէ հենց իշխանության համար, ամենամեծ վտանգը։ Ահա մենք դրամատիկ խոսել ենք, համար իրաց վարկը պարտադոքսալ է, աբսուրդային է ներեցեք։ Նման քայլեր անել այս վիճակում անթույլատրելի է որպես իշխանություն պահելու համար, ես չեմ հասկանում իրանք ոնց են մտածում, դա իրանք անում են քայլեր, որը իշխանության ավտորիտետը, բանը, բոլորը ընկնում է, վարկը ընկնում է, հասկանում ես, քայլեր են անում, որ ստացվում է տպավորություն, որ իշխանությունները հատուկ են անում, որ այդ ամեն ինչը վերանա, և դա էլ չէ միայն հայկական մոտեցում, այդ ռազմական աշխատանքներում բանում դա այդ ֆենոմենը աշխատը բավականին լավ ուսումնասիրված է, և կարելի է բերել փորձեր, որ նման վիճակում բավականին շատ իշխանությունները այդ քայլերին գնում են, կա հայտնի գիրք «Ապուշության երթ», «Մարշ գլուպստի», որտեղ հեղինակը պատմում է, որ երբ իշխանությունները մտնում են ցեյտնոյտի մեջ, սկսում են անել քայլեր, որը բացատրել կամ տրամաբանությունում գտնել չի կարելի, և կողքից նայում ես այդ քայլերին, տպավորություն է ստացվում, որ իշխանությունները այդ երթ են, ապուշության երթի մեջ են, և քայլեր են անում, որը տանում իրենց վախճանության։ Այդ բարբանը տարկմանի գիրքն է, մարժ գլուպստի, ես դրա մասին, այդ գրքի մասին, այդ վարքի մասին
բավականին ուսումնասիրված թեմաներ է նաև Հայաստանում։ Դուք եթե մտնում եք ճկնաժամի մեջ, դու սահմանափակվում ես եւ քայլերը դառնում են աբսուրդային։ Միայն լուծում է այդ տեղից, դու պիտի բացես այն շրջանակները, որտեղ դու իր որոշումները ես ունցնում։ Դու պիտի հասարակությանը փորձագետների մտցնես լուծումների ձևավորման, մշակման պրոցեսի մեջ, որ կարողանաս այդ փակուղիներից դուրս գաս։ Որտեղ դու մտերես փակուղու, դու ես քեզ գցել փակուղու մեջ, այդ փակուղու մեջ քո քայլերը լինեն ապուշ, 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 մինչ չգնաս վախճանման։ Միայն դուրս գալ այդ վիճակից, բացվի հասարակությունից, փորձագետներից եւ մնացածներից կարծիք իմացին, այդ կարծիքը ունտունի, որ կարողանաս քո որոշումների մեջ փոփոխություններ մտցնես, անես շրջադարձ։ Միայն իշխանությունները, միայն պետությունը սահմանափակված իր որոշումների ընդունումների օղակների մեջ գնալու է ճանապարհով, բայց մենք որպես ժողովուրդ, հասարակություն պիտի մտածենք ոնց անենք, որ քաոսի չհասնենք, որ պետությունը չընկնի, իշխանությունները չպարալիզացվեն պատերազմի նախապատերազմական վիճակում։ Դուք ես որպես փորձագետ ոչ թե պիտի լուծումներ գտնեմ, ես հիմա պիտի մտածեմ ոնց պարեմ Նիկոլ Փաշինյանի իշխանությունները, չի ոչ թե Նիկոլ Փաշինյանի իշխանությունները, բայց հայկական իշխանությունները, որ չտապալվեն։ Դա աբսուրդ է։ Մտածեք նրանց տեղը։ Իրանց տեղը, իրանք մտնում են աբսուրդի մեջ եւ ստիպում են հասարակությունը մտնել աբսուրդի մեջ, որոշում գտնի, լուծում գտնի, որովհետեւ մենք հասկանում ենք գոյաբանական սպառնալիքներին։ Մենք միասին պիտի Հայաստանը հանենք այս վիճակից։ Պետությունը պիտի հանենք, բայց հաղթահարելով իշխանության ինքնասպան ճանապարհը։ Պարոն Արզումանյան, իսկ արդյոք ամեն ինչ չի ընկնում իր տեղը, եթե մենք ընդունենք որպես վարկած, որ այս քաղաքական իրացիոնալիզմի, ինչպես դուք ասում եք, իշխանության, այս ցայտնոտային իրավիճակի հիմքում ընկած է վախը։ Իհարկե։ Բայց ինձ համար դա երկրորդական է։ Իսկ վախը դա իրացիոնալիզմի թիվ 1 աղբյուրը։ Հա, դա իրացիոնալ է, բայց դու այդ իրացիոնալը պիտի հաղթահարես։ Դու կարող ես դա հաղթահարես, եթե մանավանդ եթե հասարակությունը քեզ ձերք է մեկնում, մեծ հաշվով։ Հասարակությունը ձերք մեկնում է, դենք չես ընդունում, եթե կատարած չես այդ վախը դարես, դու պիտի հրաժարական տաս դուրս գաս այդ օղակից եւ տաս հնարավորություն հասարակության, իշխանության, պետության գտնի լուծում։ Դու կարող ես այդ խնդրը լուծես իշխանության մեջ, եւ քո թիմում դու գտնում ես ուրիշին, որը պատրաստ է այդ ծանրությունը վերցնել իրա։ Դու այդ խնդրը կարող ես լուծել պետական մարմինների նախաձեռնությունների մեջ եւ պետական մարմինները գալիս են եզրակացության, որ Նիկոլ Փաշինյանը պիտի հրաժարական տա, այս մեկը գեներալը կամ այս մի գործիչը գալիս է դառնում է վարչապետ։ Եթե երկուսն է պատրաստ չեն, դու հասարակությանն ես խնդրում համահայկական ազգային պրոցեսի մեջ գտնես մի հատ առաջնորդ, որը գալիս է եւ փոխարինում է Նիկոլ Փաշինյանին։ Փակ, այստեղ պետք ասել Փակ Հաստոյա ստացում, Սերժ Սաքսյանի համանդրությունը քեզ հնարավորություն է տալիս վարչապետին հրաժարական տալ եւ ունենալ ուրիշ վարչապետ առանց գնալու ընտրությունների։ Դու կարող ես դա շատ հեշտ կարճ ժամանակներում լուծումներ ունենաս։ Այն իշխանության ներսի փոփոխություններով այդ խնդիրը։ Իշխանության ներսի էս փոփոխությունը անում, կամ պետության ներսում էս այդ փոփոխությունը անում, եթե երկուսն է պատրաստ չեն, ազգային փոփոխություն էս անում, հասարակությունը պատրաստ է դրան։ Բայց պետք է Նիկոլ Փաշինյանը կամ շրջադարձ անի այդ ճանապարհից, որը դանում է անդունդ, կամ մենք պիտի այդ լուծումները գտնենք, որովհետև ես պատրաստ եմ հայկական ինքնաիշխանությունը պետական կորցնել, որովհետև Նիկոլ Փաշինյանը ի վիճակի չէ որոշումներ ընդունել։ Ասում եմ, որ ոչ մեկ իրականում պատրաստ չէ համենայն դեպս հասարակական մակարդակում։ Շատ շնորհակալ եմ ձեզ, պարոն Արզումանյան, սա մի թեմա է, որի շուրջ մենք դեռ պետք է շարունակենք մեր քննարկումը, բավականին ծավալուն թեմա է, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Մեր հյուրն էր ռազմական և ազգային անվտանգության հարցերով փորձագետ Հրաչյա Արզումանյանը, իսկ ես այսքանով ավարտում եմ իմ աշխատանքը, իմ այսօրվա աշխատանքը առաջին եթերում։ Կհանդիպենք։